Ողջունում եմ ձեզ Photoshop բազային կուրսի շրջանակներում, Գասպար Գալենտերյանն է կապի մեջ։ Իրականում ամեն երկրորդը արդեն գիտի, թե ինչի համար է նախատեսված այս ծրագիրը։ Սա ամենատարածված և ամենաբազմաֆունկցիոնալ ծրագիրն է թվային պատկերների հետ աշխատելու համար։ Դեռ փոխարինող ծրագիր չկա։ 25 տարուց ավել է արդեն ինչ ստեղծվել է Photoshop-ը։ Photoshop-ի միջոցով կարելի է ստանալ ցանկացած բարդության գրաֆիկական պատկեր։ Այն նախատեսված է նաև նկարների, ֆոտոների հետ աշխատելու համար պրոֆեսիոնալ մակարդակով ու լավագույն գործիքն է նաև լուսանկարիչների համար։ Photoshop-ն ի սկզբանե ստեղծել են պրոֆեսիոնալների համար, հետևաբար ծրագրում առկա են բոլոր անհրաժեշտ գործիքները թվային պատկերների հետ աշխատելու համար։ Շատ ակտիվ կիրառվում է վեբ դիզայնում, վեբ կայքերի, մոբայլ հավելվածների նախագծման նպատակով։ Կարելի է աշխատել նաև անիմացիաների և վիդեո ֆայլերի հետ, կարելի է օգտագործել նաև նկարչական նպատակներով, այսինքն զբաղվել նկարչությամբ Photoshop-ի միջոցով և այլն։ Եվս մեկ անգամ ամփոփենք, ում համար է նախատեսված այս ծրագիրը, ովքեր կարող են օգտագործել այն։ Դիզայներների համար, վեբ դիզայներների համար, նկարիչների համար, լուսանկարիչների համար։ Կարելի է իհարկե օգտագործել նաև անձնական նպատակներով, պարզապես սա որպես մասնագիտական տեսանկյուն։ Այստեղ այսքանը պատկերացում կազմելուց հետո արդեն կարող ենք անցնել առաջ։ Կշարունակենք հաջորդ վիդեոյից։